Հայրենիդ ասե ինչպես միշտ մենք պետք է սկսենք տերունական աղոթքով, հայր մերով։ Հիմա խնդրում եմ բոլորդ, ոտք է կանգնել։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեցի արքայություն քո, եղեցի կամ քո, որպես երկինս եւ երկրի, Զահաց մեզ հանապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք, թողունք մերոնց պարտապանած, և մի տանիր զմեզ, ի փորձություն, այլ փրկյաս զմեզ իչար է, զիքոյ է, արքայություն և զորություն և պար հավիտյանս, ամեն։ Մենք խաչը սկզբիտ որն կողնենք տան, ձախ, աչ և խորան։ Թենքյո, ապրեք երեխաներ, հիմա բոլորս միասին, ասում ենք մեր հայրեն դասի նշանաբանը, բոլորս միասին կրկնում ենք։ Ես հայ եմ։ Ես հայ եմ։ Իմ լեզուն հայրենն է։ Իմ լեզուն հայրենն է։ Իմ հայրենիքը Հայաստանն է։ Իմ հայրենիքը Հայաստանն է։ Ապրեք նստեք երեխաներ, մենք արդեն մեկ ամիսը անցել ենք, սկսել ենք մեր հայրեն դասերը, ճանաչում ենք արդեն մի քանի տարեր, և գիտենք ով է ստեղծել հայրեն գրերը, ապա աննա ասա տեսնեմ, դու ումը կարող ես ասել։ Մեծո Մաշկոցը ստեղծել է հայրեն տարերը։ Օքեյ, Դավիթ ասա, երբ է ստեղծել Մեծո Մաշկոցը հայրեն տարերը։ 406 թվականին, ասա 406 թվականին, ահա, ապա տեսնենք, իսկ այս սարը դուք ճանաչում եք, ասա աննա… Մասի սարը։ Ապրես, Մասի սարը, Անդրու, դու երբ գիտես։ Քասել եմ տեսնում։ Օքեյ, քասել եմ տեսնում, շատ լավ է, բայց հայերեն մենք ասում ենք ամրոց եմ տեսնում։ Ապա մենք տարերի ճանաչումը կրկնում ենք տարի սկզբից, ինչ տարեր ենք անցել։ Անդրու, կարող ես ասել, որ տարն է սա։ Ա։ Ամեծատար։ Ամեծատար, ամպրոկատար։ Եվ ձեռագիր և տպագիր, ճիշտ է։ Տպագիր։ Մաքս, որ տարն է սա։ Ու, ապրիմ տղան։ Աննա, որ տարն է սա։ Գուդ։ Սոֆիա, որ տարն է սա։ Which letter is it? Կ։ Կ, that's right. Թոմաս, որ տարն է սա։ Ն։ Ն, ապրես դու, Թոմաս։ Գիտեք, չէ Թոմասի և Սոֆիայի համար ինչքան դժվար է, որտեղ իրենց մայրենի լեզուն հայ անգլերենն է եղել մինչև հիմա, նրանք հիմա որոշել են, որ հայրեն սովորեն, իրանց տանը դժվար է, իրենց պապան է հայ, մայրը ամերիկուհի, բայց իրանք շատ սիրով գալիս են հայրեն դասերի, և բավականին հաջողություններ ունենալ նրանց տետրերը, տեսեք ինչ գեղեցիկ են գրում։ Դավիթ, որ տարն է սա։ Ի։ Ապրես։ Մաքս, որ տարն է սա։ Ր։ Գուդ։ Ապրես։ Աննա, որ տարն է սա։ Ն։ Վեն։ Ապրես։ Թոմաս, որ տարն է սա։ Ա։ Ապրես։ Եվ Անդրու, որ տարն է սա։ Դ։ Դ, ապրես։ Ապա մենք հիշենք, մենք տարերով ինչ բարեր գիտենք, հայերեն բարեր։ Դրա համար մենք առաջ մի քանի բարեր հիշենք ու սկսենք գրել, ինչպես են գրում։ Այով բարեր ասա, ինչպիսի կենդանիներ աններ գիտես այով սկսվով։ Աղ, աղվես։ Ապրես։ Աննա ջան, սեյով ինչ բար կարող ես ասել։ Սեղան, սար։ Սար։ Որ սարը գիտես Հայաստանում։ Մասի սարը։ Մասի սարը, ապրես։ Կարող ես ատարով ոտանավոր ասել, ասեք։ Ամպնան ձևեց առատ առատ, արտն աջեց ամպից առակ, արտը աջեց աչքն արևին, արմատները անձևներին։ Ապրիմ աղջիկր։ Ապա դու ինչ կարող ես ասել այս տարի մասին, Մաքս։ Որ տարն է։ Դո։ Դ, այո, դ եվ բարասա։
տատիկ բառը որովհետև որովհետև տեյավ տեյով է սկսում եւ քո տատիկին դու շատ ես սիրում քո տատիկը քեզ ամեն օր ինքն է դպրոց բերում հայրեն դասերի եւ մաքսին մաքսը սովորում է ուրիշ դպրոցում բայց նա տատիկը ամեն օր հայրենի համար նա ամբերում է այս դպրոց դասի ապրես մաքս անդրու ջան որ տարեսա Կ կտարը դու կյով ի՞նչ կա կենթանի գիտես կրիա կոշիկ կենթանի եմ ասում կրիա կրիա կոկորդիլոս կոտուլոս կոշիկ կոշիկ կոճակ կոճակ այո սա կաթու այո կարո՞ղ ես այս նախադասությունը կարդալ հարուս նամ կա արա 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 ապրես Երեխաներ, հիմա մենք կկատարենք բառային աշխատանք։ Ապա մեր սովորած բառերը պետք է կազմենք բառը։ Եկեք գրատախտակի մոտ, ապա Դավիթ եւ Աննա։ Աննա ջան, տյով ինչ բառ կարող ենք կազմել։ Տուն։ Ապա Դավիթ օգներ Աննային։ Մեկ-մեկ տուր Դավիթ։ Պտշում։ Ահա։ Պտշու Աննա միսը Տուն։ Նա տարը չես գտնում, Դավիթ։ Դավիթ, սա ի՞նչ տարը։ Նա մոռացել է, ոչինչ։ Իսկ հիմա Աննա, դու կօգնես Դավիթը կփակցնի բառը, ապա Դավիթ, դու արի կազմենք սա տարով բառ։ Սա տարով։ Այո, բառ։ Սարը։ Սարը, Աննա գտիր տարը, դու Դավիթին։ Աննա գտիր Ան That is Ren. Uh-huh. Okay, Anna, do Tara get it? David, change part Kazmetir? Sar. Sar. I'll show Rari, David Jan. About Thomas, inch grits, Gratakin Thomas. Sar. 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 What does it mean? What does it mean, Sophia? Sar. Mountain. Mountain. You know what is mountain? Sar. Sar. Sophia, can you name the letters? Կարո՞ղ ես տառերը ասել. S. S. A. R. R. Ապրես. Սա որ տառն է, Սոֆիա? N. Ապրես. Դու կարո՞ղ ես այս բառը կարդալ. Dat. Dat. Կատո. Կատակ. Կատակ. What is կատակ? Joe. Joe. What is kato? Cow. Apres. Read the sentence. Karta nakhadasuna. Tatik. Tatik. Sa. Kar. Karo. Karish. Karish. What does it mean? Grandma sews this. Apri machchika, shat lav. Yes, I am. Im